Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Հաջորդ ելույթի համար այստեղ եմ ուզում հրավիրել Հայաստան դաշինքի անդամ պարոն Գեղամ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, բոլորիցդ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ այսօր եկել եք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց, որպեսզի պաշտպանենք Հայաստանի քաղաքացու քվեն, որպեսզի պաշտպանենք մեր երկրում ժողովրդավարությունը։ Ես այստեղ տեսա նաև մարդիկ, որոնք թեկնածու չեն եղել, նախընտրելի թեկնածու չեն ունեցել, բայց այսօր հատուկ եկել են, որ ոչ ասեն Նիկոլի քվեագողությանը, ոչ ասեն այն բոլոր կեղծիքներին։ Առիթից օգտվելով, դիմում եմ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամներին, դիմում եմ բոլոր իրավապահներին, այն բոլոր զինվորականներին, անցնող 9 տարվա ընթացքում ցանկացած հարցում Նիկոլը որևէ հանցանք կատարելուց միշտ փորձել է հանցակիցներ գտնի, հանցակիցներ դարձնի հազարավորների, որ վաղը դատվելուց մենակ չդատվի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը դառնում է Նիկոլի հանցակից։ Բոլորս զայրացած ենք, բոլորս գժված ենք, թե 2 օր առաջ Նիկոլի պատվերով Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գաղտագողի գիշերով ոնց փորձեց պայքարից հանի Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Գիշերով իբր թե նոր են անդրադարձել։ Սուտ ասում Վահագն Հովակիմյան։ Ամսի 8-ին լուսաբացին, 3:30, այդ բողոքը, որ ուրբաթ օրը քննում էին, արդեն Կենտրոնականում էր։ Բա մի շաբաթ ինչի ձեն չէին հանում, թե երբ որ Նիկոլը գժվեց, տեսնելով, որ Բարգավաճ Հայաստանն անցնում է խորհրդարան, տվեց իր նախկին լրագրողին, ծեծ կերած լրագրողին հանձնարարություն։ Այսօր Նիկոլը մեղսակից է դարձնում, այստեղից ասում եմ, ռազմական ոստիկանության, զինկոմիսարիատներ, ձեզ ընտրություններից հետո մի քանի հազար մարդու Հայաստանից ելքի արգելք կա, չեն թողնում մեր քաղաքացիները, որպեսզի կարողանան դուրս գալ Հայաստանից, որովհետև իրանց համար 25-օրյա վարժական համակը, բանակում ծառայելը, էդի համարում են պատիժ։ Մեր նախընտրական շտաբը այս օրերին ակտիվ ուսումնասիրության մեջ է։ Նախնական շուրջ 200 տեղամասի արդյունքները, ստորագրությունները համադրելով արդեն կան փաստական տվյալներ, որ սուտ է ասում իշխանությունը, սուտ է ասում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե այդ գաղտնի ցուցակով այսքան թվով զինվորական է քվեարկել։ Ոչ, արդեն կան փաստեր, որ զինվորականներին վերապահված քվեարկությանը մի քանի հազար ավել մասնակցություն է եղել։ Այս Կենտրոնական ընտրական հանձնաժողովի այսօրվա նիստով 26 թվականի ընտրությունների խայտառակությունը, դրա քննությունը չի վերջանալու։ Մի օր այն բոլոր պատիժները, բոլոր մեղադրանքները, որ այս տարիներին հավաքվել են Նիկոլի դեմ, ավելանալու է նաև 26 թվի ընտրությունները, որը միայն քարոզարշավով չէր, ամիսներ շարունակ այս իշխանությունը պետական բյուջեի հաշվին կաշառք բաժանել, շուրջ 650 հազար, 10-10 հազար դրամով թոշակառուների, էլեկտրոմոբիլների վարորդների, բիզնեսմենների շարունակում է կաշառք բաժանել։ Համատարած ամենամեծ կաշառքը, որ երբևէ տեսել է Հայաստանի ընտրական կյանքը, եղել է այս իշխանությունը, եղել է Նիկոլ Փաշինյանը։ Դեռ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի ժամանակ մտածելու, չի հանդուրժելու մեր ժողովուրդը գողացած քվեով, որպեսզի անարդար օրենսդիր իշխանություն ձևավորվի։ Եւ այն բոլոր պահանջները, որ ներկայացնում են այսօր տարբեր ընդդիմադիր կուսակցությունների իրավաբաններ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, պետք է ընդունվեն Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Պետք է ընդունվեն, որովհետև դա ժողովրդի քվեն է, ժողովրդի կամքն է, ժողովրդի ասածն է, եւ ցանկացած մեկը ճզմվելու է դուրս գալով ժողովրդի դեմ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։